Բարև ձեզ, AMJ News տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Ամենակարևորները նախ համառոտ տեսաշարով։ Ռուս-ուկրաինական պատերազմ, թարմ տեղեկություններ։ Մեծ Բրիտանիա պատժամիջոցներ է սահմանել ևս 7 ռուս գործարարների եւ պետական ընկերությունների ղեկավարների նկատմամբ։ Գնաճ ռեկորդներ է սահմանում։ Արարատ Միրզոյանը մեկնել է Անտալիա։ Ադրբեջանը խախտում է հրադադարը, խրամորդում խաղաղ բնակիչ է վիրավորվել։ Դատապարտել են հայ օրենքով գողին։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատը ձայների ճնշող մեծամասնությամբ հավանություն է տվել Միացյալ Նահանգներ ռուսական նավթի ներմուծումը արգելող օրենքին։ Ռուսական նավթի ներկրման Բայդենի արգելքը, շարունակելով Կոնգրեսի քննարկմանը ներկայացված օրինագիծը, կնպաստի նաև առևտրի համաշխարհային կազմակերպությունում Ռուսաստանի կարգավիճակի վերանայմանը և կազդարարի այն մասին, որ աջակցում է պատժամիջոցներին ռուսաստանցի պաշտոնյաների դեմ մարդու իրավունքների խախտումների պատճառով։ Ներկայացուցիչների պալատի անդամ Լոյդ Դագետը, որը մասնակցել է օրինագծի մշակմանը, խոստովանել է, որ բենզաբաքը լցնելը կարող է ավելի թանկ արժենալ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի տանկերը արտասահմանում կանգնեցնելու համար։ Միացյալ Նահանգների նախագահ հեռախոսած զրույց է ունեցել Թուրքիայի առաջնորդի հետ։ Ըստ թուրքական աղբյուրների, զրույցը շարունակվել է մոտ 45 րոպե, որի ընթացքում Ռեջեփ Էրդողանը ընդգծել է Անկարայի հաշտարար դերը ուկրաինական ճգնաժամի հանգուցալուծման հարցում, ինչպես նաև պահանջել Վաշինգտոնի չեղարկել ամերիկյան պատժամիջոցները Թուրքիայի ռազմական ոլորտի նկատմամբ։ Ժամանակն է, որ Միացյալ Նահանգները վերացնի բոլոր անարդարացի պատժամիջոցները, որ սահմանել էր մեր հանդեպ, ըստ թուրքական կողմի, ասել է Էրդողանը նախագահ Բայդենին։ Նահանգները ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի նկատմամբ պատժամիջոցներ էր սահմանել նախորդ նախագահ Դոնալդ Թրամփի օրոք, երբ Անկարան հակառակ գնալով դաշնակիցներին S-400 զենիթաարտիլերային համակարգեր էր գնել Ռուսաստանից։ Պատերազմ օր 15-րդ։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին այսօր ասել է, որ ռուսական ուժերի կողմից Մարիուպոլի ծննդատան և մանկական հիվանդանոցի 3-վա ռմբահարման հետևանքները ճշգրտվել են, 3 մարդ է զոհվել, այդ թվում 1 աղջնակ, 17-ը վիրավորվել են, նրանք երեխաներ են, կանայք և բուժաշխատողներ։ Զելենսկին ասել է, թե ռուսները ստում են, երբ ասում են, թե ծննդատանը և հիվանդանոցում հիվանդներ, կանայք և երեխաներ չկային։ Նրանք խափում են, թե այնտեղ դիրքավորվել էին ազգայնականները, ինչպես միշտ նրանք ստում են, ռազմական հանցագործությունները անհնար են առանց այն քողարկելու քարոշչության։ Ես նրանց մի բան կասեմ, դուք պատասխանատվության եք ենթարկվելու այնպես, ինչպես նրանք, որ խաղաղ բնակիչների վրա ռումբեր գցելու հրամաններ են տալիս, ասել է Զելենսկին, հայտարարելով, թե ռուսական զորքերը արդեն իսկ հումանիտար աղետ են ստեղծել Ուկրաինայում, որը նրանց պլանների մի մասն է միայն։ Նրանք ցանկանում են նսեմացնել մեր ժողովրդին, ստիպել ծնկի իջնել, ջուր և ուտելիք վերցնել օկուպանտների ձեռքերից, որ ուկրաինացիները կարողանան իրենց կյանքը փրկել միայն օկուպացված տարածքներ կամ Ռուսաստան տեղափոխվելով, և դրա համար են շրջափակում Մարիուպոլը և այլ քաղաքներ։ Այսօրվա իր տեսայելույթում ասել է Ուկրաինայի նախագահը. Ռուսաստանը չի հերքում Մարիուպոլի ծննդատունն ու մանկական հիվանդանոցը ռմբակոծելու փաստը, բայց պնդում է, որ այն վերածվել էր ռազմական բազայի։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն այսօր Անտալիայում լրիշաբար հայտարարել է, թե Մարիուպոլի ծննդատանը վաղուց չկային կանայք, երեխաներ և բուժանձնակազմ։ Անտալիայում Ուկրաինայի և Ռուսաստանի արտգործնախարարների հանդիպմանը հաջորդած մամուլի Սուրիսում Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբան ասել է, թե չհաջողվեց համաձայնեցնել Ուկրաինայում 24 ժամյա հրադադար սահմանելու առաջարկը։ Սերգեյ Լավրովը հումանիտար միջանցքների երաշխիքներ չտվեց, ասելով, թե հարցը կքննարկի համապատասխան կառույցների հետ։ Անադոլու գործակալության փոխանցմամբ, ասել է Կուլեբան։ Նրա խոսքով ինքը Անտալիայի ժամանել իրավիճակից դուրս գալու կոնկրետ որոշումներ ընդունելու նպատակով, բայց Լավրովը եկել է միայն լսելու։ «Մենք չենք կարող կանգնեցնել պատերազմը, եթե դա չի ցանկանում մեզ վրա հարձակված պետությունը», հայտարարել է Ուկրաինայի արտգործնախարարը։ Կուլեբան հայտնել է, որ պայմանավորվել են ևս մեկ անգամ հանդիպում անցկացնել, ասելով, թե հենց ռուսական կողմը պատրաստ լինի բանակցությունների, Ուկրաինան ևս պատրաստ կլինի երկխոսության։ Փոխնախագահ Քամալա Հերիսը գտնվում է Լեհաստանում, տեղի իշխանությունների հետ քննարկելու ուկրաինական պատերազմի հետևանքով առաջացած իրավիճակը տարածաշրջանում։ Այսօր Հերիսը հանդիպել է նախագահ Անջեյ Դուդայի և
այլ պաշտոնյաների հետ քննարկելու Ուկրաինայի զարգացումները եւ նախանշելու օգնություն ընդլայնելու ուղիները։ Այցը տեղի ունեցել Ամերիկայում եւ Լեհաստանում, որոնք քննարկումների ֆոնին խորհրդային արտադրության մարտական ինքնաթիռներ Ուկրաինա ուղարկելու նպատակահարմարության շուրջ։ Ջո Բայդենը Միացյալ Նահանգներում վերջին 40 տարվա համար ռեկորդային գնաճը կապել է հակառուսական պատժամիջոցների հետ։ Գնաճի մասին այսօրվա զեկույցը հիշեցնում է, որ ամերիկացիների բյուջեները սպառվում են գների բարձրացման պատճառով եւ որ ընտանիքները սկսում են զգալ գների Պուտինյան աճի հետևանքները։ Այս ամիս գնաճի մեջ մեծ ներդրում է ունեցել բենզինի եւ էներգակերների գների աճը, քանի որ շուկաները արձագանքել են Պուտինի ագրեսիվ գործողություններին, ասվում է Բայդենի հայտարարության մեջ, որը տարածել է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Բայդենը հայտարարել է, որ երկրի ներսում ծախսերը կապված են պատժամիջոցների հետ, սակայն ընդգծել է, որ Ռուսաստանը ավելի բարձր գին է վճարում, ինչպես հայտնել է առևտրի նախարարությունը, փետրվարի արդյունքներով երկրում սպառողական գները աճել են տարեկան 7.9%-ով նախորդ ամսվա 7.5%-ով աճից հետո, միայն փետրվարին դրանք ավելացել են 0.8%-ով։ Տարեկան ցուցանիշը նախկինի պես մոտ է 40-ամյա վաղեմության ռեկորդներին, ներկայումս այն 1982 թվականի հունվարից ի վեր ամենաբարձրն է։ Միացյալ Նահանգներում կրկին աճել են բենզինի գները, 1 գյալոն բենզինի միջին գինը ողջ երկրի կտրվածքով հասել է $4.31, 3 բենզինի գինը հասել է $4.25. Բենզինի գինը աճել է նաև Կալիֆոռնիա նահանգում, միջին արժեքը այժմ $5.69, Լոս Անջելես քաունթիում 1 գյալոն բենզինի գինը $5.78, Օրենջ քաունթիում $5.75. Կալիֆոռնիայում բենզինը ամենաթանկը վաճառվում է հյուսիսային Համբոլդ քաունթիում $5.97, իսկ ամենաէժանը Սան Հուակին քաունթիում $5.59 1 գյալոնի դիմաց։ Կոնգրեսը երկարաձգեց կառավարության ֆինանսավորումը։ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատը 3 ընդունել է անցած տարվա հոկտեմբերից մեկնարկած ֆինանսական տարում կառավարության ֆինանսավորման $1.5 տրիլիոն փաթեթը։ Քվեարկության հեռարձակումը տրվել է օրենսդիր մարմնի ստորին պալատի կայքում։ Կոնգրեսականների ընդունած փաթեթում նաև ներառված է Ուկրաինային մարդասիրական, ռազմական և տնտեսական օգնություն գրեթե $14 միլիարդ չափով։ Այժմ փաթեթը պետք է հաստատի կոնգրեսի սենատը, ինչից հետո այն կուղարկվի նախագահ Ջո Բայդենի ստորագրմանը։ Սպիտակ տունը հայտնել է, որ Միացյալ Նահանգների ղեկավարը կստորագրի այդ նախաձեռնությունը։ Ավելի վաղ օրենսդիր մարմնի երկու պալատների ներկայացուցիչները համաձայնեցրել են ֆինանսավորման փաթեթը կոնսուլտացիաների բազմաթիվ ամիսներից հետո, որոնց պատճառով ստիպված ընդունել են դաշնային կառավարության ժամանակավոր ֆինանսավորման նախաձեռնություններ։ Վերջինն այն երկարաձգվել է մինչև մարտի 11-ը։ Ընդունված փաթեթը թույլ կտա այդ ժամկետը երկարաձգել մինչև սեպտեմբերի 30-ը։ Կոնգրեսականների կողմից հավանություն տրված ֆինանսավորումը ներառում է շուրջ $780 միլիարդ տրամադրում պաշտպանական կարիքներին և մոտավորապես $730 միլիարդ այլ ոլորտների ծախսերին։ Փաթեթն ընդունվել է երկու փուլով. Նախ կոնգրեսականները քննարկել են դրա պաշտպանական մասը, դրան հավանություն է տվել 361 կոնգրեսական, 69 քվեարկել է դեմ։ Երկրորդ փուլում քննարկվել է փաթեթի ոչ պաշտոնական ծախսերին վերաբերող մասը, այն պաշտպանել է 260 կոնգրեսական, 171 օրենսդիր քվեարկել է դեմ։ Լոս Անջելեսի քաղաքային հրշեջ ծառայության ավելի քան 90 աշխատակիցներ են մասնակցել խոշոր և վտանգավոր հրդեհի մարմանը։ Հրդեհը բռնկվել էր այսօր առավոտյան Դաունթաուն Լոս Անջելեսի առևտրային շինություններից մեկում։ Հրշեջ ծառայության փոխանցմամբ ժամը 8:45-ին 7-րդ փողոցի և South Central Avenue-ի խաչմերուկում 700 South Sears Avenue հասցեում հրդեհը բռնկվել։ Ժամանած հրշեջները անհապաղ սկսել են մարման աշխատանքները և կես ժամ անց արդեն կանխել են կրակի տարածման վտանգը։ Եվս 15 րոպե անց հաջողվել է ամբողջությամբ մարել կրակը։ Հրդեհի առաջացման պատճառները պարզելու համար քննություն է ընթանում, միջադեպի հետևանքով ոչ ոք չի տուժել։ Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանության երկու սպաներ տեղափոխվել են հիվանդանոց թեթև վնասվածքներով, երբ
Հերոսաբար կանգնեցրել են գիշերը թիվ 10 մարյուղով սխալ ընթացող կասկածելի վարորդին։ Ժամը 2:10-ի սահմաններում ճանապարհային ոստիկանությունը հազանգ է ստացել BMW մակնիշի մեքենայի մասին, որը շարժվել է արևելյան ուղությամբ, հանդիպակաց արևմտյան ուղեգծով։ Ոստիկանները անհապաղ արգելափակել են երթևեկությունը Crenshaw Boulevard-ի հատվածում Mid City տարածքում։ Ոստիկանները նաև ճանապարհը արգելափակել են իրենց մեքենայով, որպեսզի կասկածյալը չվթարվի այլ մեքենաների հետ։ Ճակատային հարվածի հետևանքով 2 ոստիկաններ վնասվածներ են ստացել, նրանց արդեն դուրս են գրել հիվանդանոցից։ Կասկածյալը վթարի հետևանքով վիրավորվել և կորցրել է գիտակցությունը, նրան տեղափոխել են հիվանդանոց և ձերբակալել են, իսկ ճանապարհը բացվել է միայն 4 ժամ անց։ Crenshaw ավագ դպրոցը փակ է եղել, երբ 3 առավոտյան զանգվածային ծեսկրթուք է եղել մոտ 100 աշակերտների մասնակցությամբ։ Los Angeles-ի դպրոցական ոստիկանության փոխանցմամբ դպրոցի ղեկավարությունն է ազանգել դեպքի մասին և ոստիկաններ հրավիրել դպրոց ծեսկրթուքը դադարեցնելու համար։ Աշակերտներից մեկին տեղափոխել են հիվանդանոց շնչառական խնդիրների հետևանքով։ Ոստիկանները բաժանել են կրվողներին և այժմ պարզում են դեպքի հանգամանքները, որևէ մեկին այս պահին չեն ձերբակալել։ Փաշինյանը և սահմանային լարվածությունը։ Վերջին օրերին հատկապես Արցախում իրադրության որոշակի լարում կա։ Այսօր կառավարության նիստի մեկնարկին ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը շեշտելով, դա ընդգծում է նաև Արցախին բնական գազ մատակարարվող խողովակաշարի խափանմամբ։ Վարչապետը զերծ մնաց որևէ գնահատականներից, տեղեկացնելով, որ Արցախը և միջազգային գործընկերների հետ աշխատում են իրադրությունը կայունացնելու և կարգավորելու ուղղությամբ։ Այս պահին գնահատականներ չտանք, պարզապես արձագանքենք, որ կա այդպիսի իրավիճակ և փորձենք կենտրոնանալ խնդիրները լուծելու ուղղությամբ, եզրափակել է Հայաստանի գործադիր ղեկավարը։ Անդրադառնալով Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հրավերով Փարիզ կատարած այցին, Փաշինյանն այն բավականին հաջող գնահատեց ընդգծելով. օգտագործելով հավակնություններ Հայաստան-Ֆրանսիա համաժողովը, պետք է նոր լիցք հաղորդվի հայ-ֆրանսիական ոչ միայն տնտեսական համագործակցությանը։ Մենք բազմաշերտ օրակարգ ենք ունեցել և մեզ համար կարևոր է, որ կենտրոնանանք այդ օրակարգի իրականացման վրա և տնտեսական կապերը նաև ակտիվացնելու ուղղությամբ աշխատենք, ասել է Փաշինյանը։ Ընդգծելով, որ այս տարի լրանում է նաև Ռուսաստանի հետ դիվանագիտական կապերի հաստատման 30-ամյակը, վարչապետը նշել է, որ ապրիլին նախատեսված է իր այցը Մոսկվա, հստակոր չնշելով. «Մենք հիմա այդ այցի նախապատրաստման փուլում ենք և պետք է ամեն ինչ անել, որպեսզի այդ այցը նույնպես բարձր մակարդակով և հարուստ բովանդակությամբ ընթանա», ասել է վարչապետը։ «Մեր երկրի պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունը բնորոշվում է ոչ թե ընտրական ավտորիտարիզմ տերմինով, այլ ընտրական ժողովրդավարություն», ասել է վարչապետը, հղումանելով Վիդեմ ինստիտուտի վերջերս հրապարակված զեկույցին։ Սա նշանակում է, որ ժողովրդավարության առումով Հայաստանի Հանրապետության դասակարգման փոփոխություն է տեղի ունեցել, այսինքն նույնիսկ 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո այս կազմակերպությունը շարունակում էր Հայաստանը դիտարկել որպես ընտրական ավտորիտար համակարգ ունեցող երկիր, որի իմաստը հետևյալն էր, որ կա ավտորիտար համակարգ, որ ընտրական պրոցեսն ըստ էության օգտագործում է սեփական վերարտադրությունը կազմակերպելու համար։ Նոր բնորոշման էությունը հետևյալն է, որ իշխանությունները ձևավորվում են ընտրություններով, ասել է Փաշինյանը։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։ Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ և դժվարանում եք ծամել, դիմեք Alpha One Dental, 818-455-5000, իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաև գեղեցիկ ատամնաշար ընդամենը մեկ օրում All on 4 մեթոդով, 818-455-5000, Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ, կլինիկայում դոկտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ և հմուտ մասնագետներ, բազմալեզու ենք, Alpha One Dental, 818-455-5000. Athinas Cake Studio Խմորեղենի վարպետների արդեն 3-րդ սերունդը ձեզ դիմում է աննախադեպ առաջարկով։ Եվրոպական տեխնիկայով և լավագույն փորձառությամբ դասընթացներ, որոնց ընթացքում կսովորեցնեն պատրաստել տորթեր, սպանջ կեյքի տեսականի, բեզեներ, կրեմով աշխատանքներ, կրեմով ծաղիկներ, ինչպես ճիշտ և ապահով պատրաստել բազմահարկ տորթեր, պատել ֆոնդանտով, ճիշտ հաշվել տորթերի չափսերը։ Կսովորեցնենք կեյք արտի տեխնիկայի գաղտնիքները, պատրաստել թխվածկաբլիթ, մակարոն, մրգային խմորեղեններ, հատապտուղներով և մրգային թարթեր, արևելյան չոր և թաց խմորեղեններ և այլն։
Ունենք դասընթացներ նաև մանուկների համար։ Գրանցվելու համար զանգահարեք Athinas Cake Studio, պաստառին երևացող հեռախոսահամարներով։ Tamara Պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա եւ ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած եւ 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Tamara Պաղպաղակ, եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Tamara, վայելեք գերագույն հաճույք։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Հայաստանի անգործնախարար Արարատ Միրզոյան այսօր մեկնել է թուրքական Անտալիա մասնակցելու Անտալիայի դիվանագիտական ֆորումին։ Անտալիայում նա արդեն հանդիպել է Ռուսաստանի անգործնախարար Սերգեյ Լավրովի հետ։ «Շատ ուրախ եմ, որ կկարողանանք մտքեր փոխանակել մեր օրակարգի բոլոր հարցերի շուրջ, առավել ևս Հայաստանի վարչապետի ապրիլի սկզբին Մոսկվա կատարելիք այցի նախապատրաստման շրջանակում. Վստահ եմ, որ այն կծառայի մեր դաշնակցային հարաբերությունների հետագա առաջխաղացման», ասել է Լավրովը։ Իր հերթին Միրզոյանը նշել է, որ երկկողմ շփումներում շատ կարևոր են կենդանի զրույցները։ Նա նշել է, որ վաղուց չէր հանդիպել Լավրովի հետ և շատ բան է կուտակվել, նոր առաջացած խնդիրներ կան, պետք է քննարկել, խորհրդակցել, հավելել է Միրզոյանը։ Մարտի 9-ին օրվա ընթացքում, այնուհետև ամբողջ գիշեր, Ադրբեջանի զինված ուժերը տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակների, ինչպես նաև ականանետերի կիրառման պարբերաբար խախտել են հրադադարը, հաղորդում է Արցախի պաշտպանության բանակը։ Մասնավորապես ըստ հաղորդակցության 3 ժամը 14:14-ից 14:30-ի սահմաններում Արցախի Մարտունու շրջանի Խնուշինակ գյուղի հարակից տարածքի ուղությամբ արձակվել է 60 մմ դրամաչափի ականանետի երկուական, իսկ ժամը 15:50-ից մինչև մարտի 10-ի ժամը 5:40 հակառակորդը 15 անգամ 60 մմ դրամաչափի ականանետ է կիրառել արևելյան ուղությամբ, հրամորդ գյուղի հարակից տարածքի վրա արձակելով ընդհանուր առումով 23 հատ ական։ Հրամորդում խաղաղ բնակիչ է վիրավորվել, հայտնում է տեղի ոստիկանությունը։ Այսօր ժամը 10:35-ին Արցախի ներքին գործերի նախարարության ոստիկանության Ասկերյանի շրջանային բաժնից հաղորդել են, որ Խրամորդ գյուղի 51-ամյա բնակիչ Սուրեն Բաղարյանը իրենց տան բակում գյուղատնտեսական աշխատանքներ կատարելու ժամանակ հակառակորդի կողմից արձակված ականանետի կրակոցից մեջքի շրջանում բեկորային վիրավորում է ստացել, ականը պայթել է տան բակում։ Արցախի առողջապահության նախարարությունը տեղեկացնում է, որ Սուրեն Բաղարյանի մոտ առկա է գոտկային շրջանի կույր բեկորային վիրավորում, նրա վիճակը գնահատվում է բավարար։ Արցախի պաշտպանության բանակ առավոտյան հաղորդեց, որ 3 օրվա ընթացքում եւ ամբողջ գիշեր Ադրբեջանի զինուժը պարբերաբար խախտել է հրադադարը, հրադադարի կոպիտ խախտումների վերաբերյալ տեղեկացվել է Արցախում խաղապահ առաքելություն իրականացնող Ռուսաստանի Դաշնության զորակազմին։ Եվրախորհրդարանը բանաձև է ընդունել Արցախյան հուշարձանների վերաբերյալ։ Եվրախորհրդարանն այսօր քննարկել եւ 635 կողմ 2:42 ձեռնպահ քվեների հարաբերակցությամբ ընդունել է Լեռնային Ղարաբաղում մշակութային ժառանգության ոչնչացման հարցով բանաձև։ Այն պարտադիր կատարման ուժ չունի, հիմքարնելով նախկինում ընդունված մի շարք բանաձևեր եւ համազեկուցողների Հայաստանի եւ Ադրբեջանի հարցերով հայտարարություններ, ռասիզմի եւ անհանդուրժողականության մասին զեկույցներ, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների 2021 թվականի նոյեմբերի 11-ի հայտարարությունը,
Արդարադատության միջազգային դատարանի 2021 թվականի դեկտեմբերի 7-ի որոշումները համաշխարհային մշակութային և բնական ժառանգության պահպանման մասին ՅՈՒՆԵՍԿՕ-ի կոնվենցիան և մի շարք միջազգային այլ փաստաթղթեր Եվրախորհրդարանը նշում է, որ վերջին պատերազմից հետո Ադրբեջանի հսկողության տակ է հայտնվել 1456 կոթող, մեծամասամբ հայկական։ Պատերազմի ընթացքում Ադրբեջանի կողմից էական վնաս է հասցվել հայկական պատմամշակութային և կրոնական ժառանգությանը, մասնավորապես հրթիռակոծվել է Շուշիի Սուրբ Ամենափրկիչ Ղազաչենցոց եկեղեցին, վնաս է հասցվել Մեխակավանի մոտ Զորավոր Սուրբ Աստվածածին և Մատաղի Սում Սուրբ Եղիշե եկեղեցիներին գերեզմանատներին։ Եվրախորհրդարանը դատապարտում է Ղարաբաղում և դրա շուրջ հայոց մշակութային ժառանգությունը վերացնելու և դրա գոյությունը հերքելու Ադրբեջանի քաղաքականությունը, որը հակասում է միջազգային օրենքներին։ Եվրախորհրդարանը դա համարում է Ադրբեջանի որդեգրած հայատյացության քաղաքականություն։ Ծակուրիում այցելելով 12-րդ դարի հայկական եկեղեցու տարածք, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, թե պետք է հեռացնել եկեղեցու պատերից հայերեն մակագրությունները։ Եվրախորհրդարանն Ադրբեջանին կոչ է անում դադարեցնել Ղարաբաղում հայոց պատմամշակութային կոթողների և եկեղեցիների ավերումը և հիշեցնում, որ ցանկացած կոթողի ոչնչացում կամ դրա ինքնությունը և պատկանելիության աղավաղում հակասում է Եվրամիության սկզբունքներին։ Այդ թեմային են անդրադարձել Եվրոպայի օրենսդիր մարմնի պատգամավորները։ Շվեդիայից Եվրախորհրդարանի պատգամավոր Էվին Ինչիրը, որը ներկայացնում է սոցիալիստների և դեմոկրատների առաջադիմական ալիանսը, շեշտել է, Ադրբեջանը փորձում է վերացնել հայերի մշակութային և պատմական ներկայությունն ու հետքը Լեռնային Ղարաբաղում և դրա շուրջ։ Ինչինը հայտնել է, որ ծագումով քուրդ է և գիտի, թե ինչ ցավ է պատճառում որևէ ազգի մշակույթը մերժելու և ջնջելու քաղաքականությունը, որը Թուրքիայում իրականացվում է քրդերի դեմ։ Նա դատապարտել է Ադրբեջանի գործողությունները։ Եվրախորհրդարանն ընդգծում է պատմամշակութային ժառանգության պաշտպանության հարցին Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտությունների կարգավորման և Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերջնական սահմանման կոնտեքստում մոտենալու անհրաժեշտությունը և այդ առումով Ադրբեջանին հորդորում է հրաժարվել առավելապաշտական նպատակներից։ Տվերի շրջանային դատարանը 10 տարվա ազատազրկման է դատապարտել Դոնի Ռոստովի 29-ամյա բնակչին, որը օրենքով գողի կարգավիճակ ունի։ Նրան բանտարկել են հանցավոր հիերարխիայում բարձրագույն դիրք զբաղեցնելու և պահակախմբի անդամների վրա հարձակվելու համար։ Գործով ներգրավված անձը Արթուր Աթաբեկյանը քրեական աշխարհում հայտնի է որպես Արթուր Մալադոյ կամ Արթուր Ռաստովսկի։ Դատարանը պարզել է, որ գործով անցնող անձը 2016 թվականի դեկտեմբերից քրեական հիերարխիայում բարձրագույն դիրք է զբաղեցրել, լինելով օրենքով գող, գողական գաղափարներ է կարոզել։ Ամրապնդելով իր կարգավիճակը, նա ազատազրկման վայրերում 789 անգամ խախտել է գաղութի ներքին կանոնները, ինչի համար պատժախուց և տուգանային մեկուսարան է տեղափոխվել։ Տվերի մարզում նա հատուկ հաստատության երկու աշխատակիցների նկատմամբ բռնություն է գործադրել։ Մեծ Բրիտանիա իշխանությունները պատժամիջոցներ են կիրառել ևս 7 ռուս գործարարների և պետական ընկերությունների ղեկավարների նկատմամբ, այդ թվում միլիարդատեր Ռոման Աբրամովիչի, ով լոնդոնյան Չելսի ֆուտբոլային ակումբի սեփականատերն է։ Այս մասին այսօր հայտնել է բրիտանական կառավարության կայքը։ Պատժամիջոցների ցանկում են նաև գործարար Ալեկ Դերի Պասկան, Ռոսնեֆցի գործադիր տնօրեն Իգոր Սեչինը, Գազպրոմի գործադիր տնօրեն Ալեքսեյ Միլերը, ՎՏԲ բանկի գործադիր տնօրեն Անդրեյ Կոստինը, Տրանսնեֆտի գործադիր տնօրեն Նիկոլայ Տոկարյովը և Ռասիա բանկի խորհրդի նախագահ Դմիտրի Լեմբեդևը։ Պատժամիջոցների ենթարկված 7 ռուսների ընդհանուր ունեցվածքը կազմում է մոտ 20 միլիարդ դոլար։ Մեծ Բրիտանիայում նրանց պատկանող բոլոր ակտիվները կսառեցվեն, իսկ մուտքը երկիր կարգելվի։ Փարիզում և առհասարակ Ֆրանսիայում ռուսաստանցիները ստիպված են իրենց զուսպ պահել։ Ռուսաստանի մշակութային կենտրոնի շենքի վրա մոլոտովի կոկտել են նետել Ռախմանինովի անվան կոնսերվատորիայի ազդագրերի վրա գրառումներ են հայտնվել, իսկ ռուսական ռեստորանների տերերը սպառնալիքներ են ստանում, եթե անգամ Ռուսաստանի հետ կապ չունեն։ Փարիզի ոստիկանությունում հայտնել են, որ իրենց հրահանգվել է ուժեղացնել զգոնությունը, իսկ պարեկների ցուցակներում ընդգրկվել են ռուսական և ուկրաինական հասցեներ։ Ֆրանսիայի կառավարության տվյալներով երկրում ապրում է 53,000 ռուսաստանցի, նրանցից 12,000-ը մայրաքաղաքի շրջանում։
Հոնդուրասում բռնել են նախկին ոստիկանապետին։ Հոնդուրասի իշխանությունները Միացյալ Նահանգների խնդրանքով ձերբակալել են հանրապետության նախկին ոստիկանապետ Խուան Բոնիլային։ Նա եւ նախկին նախագահ Խուան Օրլանդո Էրնանդեսն Ամերիկայում մեղադրվում են թմրամիջոցների ապօրինի շրջանառության ցանց կազմակերպելու մեջ։ Ըստ աղբյուրի, Բոնիլան, ով ղեկավարել է ոստիկանությունը 2012-ից 2013 թվականներին, ձերբակալվել է Հոնդուրասի մայրաքաղաքից մոտ 30 կիլոմետր հյուսիս գտնվող Զամբրանո գյուղում։ Նյու Յորքի դատախազությունը նրան դրանք է առաջադրել թմրամիջոցների ապօրինի շրջանառության զենք օգտագործելու եւ պահելու համար։ Հրատարակության տվյալներով Միացյալ Նահանգներ արտահանձնվելու եւ մեղավոր ճանաչվելու դեպքում Բոնիլան կարող է 10 տարուց մինչեւ ցմահ ազատազրկման դատապարտվել։ Էրնանդեսը ձերբակալվել էր փետրվարի կեսերին Տեգուսիգալպայում գտնվող իր նստավայրում Հոնդուրասի դատարանի կողմից տրված որոշման հիման վրա։ Հանրապետության իշխանությունները Ամերիկայից հարցում են ստացել քաղաքական գործչի արտահանձնման վերաբերյալ, ում նախագահ ական ժամկետը լրացել է հունվարի վերջին։ 2021 թվականի մարտին ամերիկյան դատարանը նախկին նախագահ Խուան Անտոնիո Էրնանդեսի եղբորը դատապարտել է ցմահ ազատազրկման թմրանյութերի առևտրին մասնակցելու համար։ Հոնդուրասի ոստիկանությունը ամրացրել է Տեգուսիգալպայում հատուկ նշանակության ազգային վարչության շենքի պաշտպանությունը, որտեղ պահվում են Էրվանդեսն ու Բոնիլան։ Էրվանդեսի լիազորությունների ժամկետն ավարտվել է այս տարվա հունվարի 27-ին։ Երկու ձերբակալվածներն էլ մեծ ազդեցություն ունեն Հոնդուրասում և տեղեկություններ կան, որ կարող է հարցակում լինել ոստիկանական շենքի վրա։ Google ընկերությունը, որը Alphabet կորպորացիայի մի մասն է, կգնի կիբերանվտանգության ոլորտի Mendiant ընկերությունը 5.4 միլիարդ դոլարով։ Google-ի հաղորդագրության համաձայն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի հսկան ընկերության բաժնետերերին կվճարի $23 մեկ բաժնետոմսի դիմաց։ Mendiant-ը կդառնա Google-ի ամպային տեխնոլոգիաների բաժնի մի մասը։ Ակնկալվում է, որ գործարքը կավարտվի այս տարվա վերջին և կսպասի կարգավորող մարմինների հաստատմանը։ Գործարքը արժեքով երկրորդը կլինի Google-ի համար։ Ընկերությունը Motorola Mobility-ին 2012 թվականին գնեց մոտ 12.5 միլիարդ դոլարով։ Գործարքը թույլ կտա ընդլայնել ամպային բիզնեսը և ունենալ ծրագրային ապահովման գործիքների ամբողջ շարք, ցանցում սպառնալիքները պաշտպանելու և արագ արտացոլելու համար։ Ամերիկացի աստղանավորդը ծաղրել է Ռոգոզինին։ Ամերիկացի աստղանավորդ Սքատ Քելին, ով 4 տիեզերական թռիչք է կատարել, այդ թվում ռուսական Սայուզով, դատապարտել է Ռուսաստանի հարձակումն Ուկրաինայի վրա և ի նշան բողոքի վերադարձում է տիեզերքի նվաճման գործում ծառայության համար ռուսական պետական պարգևը։ Աստղանավորդը դիմել է 2011 թվականին իրեն պարգևը շնորհած Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևին, հայտնելով, որ վերադարձնում է մեդալը և խնդրում է այն հանձնել ռուս մորնուն, որդին զոհվել է այդ անարդար պատերազմում։ «Ես մեդալը փոստով կուղարկեմ Վաշինգտոնում Ռուսաստանի դեսպանատուն», գրել է Սքաթը։ Նա առաջին ամերիկացի աստղանավորդն է, ով միջազգային տիեզերական կայանում 340 օր մնացել է ռուսաստանցի տիեզերագնացների հետ։ Ամերիկացի աստղանավորդն առաջին օրվանից դատապարտել է ռուսների հարձակումն Ուկրաինայի վրա։ Նա Twitter-ում ակտիվորեն մեկնաբանում է այդ պատերազմի թեման և գրառումներ է տեղադրում նաև ռուսերեն լեզվով։ Քելիի և Ռոսկոսմոսի ղեկավար Դմիտրի Ռոգոզինի միջև պատերազմի շուրջ հեռակաբանավեճ է սկսվել։ Նա արձագանքել է Ռոգոզինի այն մեկնաբանությանը, թե առանց որոշ դրոշների ռուսական հրթիռն ավելի սիրուն կերևա։ «Դիմոն, առանց այդ դրոշների և դրանց բերած արտարժույթի քո տիեզերական ծրագիրը կերած ձվի կեղևի գինն էլ չունի. Գուցե քեզ համար աշխատանք գտնես Մակդոնալդսում, եթե Մակդոնալդս դեռ կա Ռուսաստանում», գրել է ամերիկացի աստղանավորդը։ Ռոգոզին այդ գրառմանը հայհոյանքով է պատասխանել։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը, դիտեք մեզ AMGA հեռուստաընկերության եթերում և դուք տեղեկացված կլինեք։